ձայնագրում ես, ինչ ուզում ես արա, քո նման հազար հոգի է լլնի, սաղ ամերիկայի սոցն էլ գա դեմս կայինի իմ օնքի իմն են։ Եթե երեխուն մի բան ա եղել… Արմին, հանգստացի, դու էլ հո երեխա չես։ Լար, եթե մի բան լինի, ես ինձ չեմ ների։ Մի սուք են կապել, Միլան ավելի շուտ ձեզ բոլորիդ են աշխար կուղարկի, քան իրա հետ մի բան կպատահի։ Արիք ես միաց անդասեմ քո ապագա գործընկերոջ հետ։ He's gonna play in the next movie with you. Մարդու համար դժվար է ընդունել իր սխալը։ Հիմա դու ինչու ես ինձանից ներողություն խնդրում։ Որ չեմ նկատել ինչպես ես մեծացել։ Գիտես, մամաների համար իրենց երեխաները մինչև 40 տարեկանում էլ մնում են երեխաներ։ Մամայից հետո դու դարձար իմ աղջիկը։ Ու ես պատասխանատվություն վերցրեցի, պահեմ ու մեծացնեմ քեզ։ Դե ինչ է։ Մենք էլ գնանք։ Չի շատը։ Բայց դեռ փոխարոն ենք։ Ուսման մենք գոնե մի անգամ պիտի իրար հետ գնանք իրար մոտ։ Այլ ոչինչ չեմ ուզում լսել։ Դուրս արի։ Ես մեղավոր չեմ։ Չգիտեմ ինչ ես մտածե, կամ ինչքան երկար ես ուզում ստելրվենք, բայց դե ավելի լավը մի քիչ մտածես, մեկ այսքան մտածես 100-ը 50-ը, ավելի լավը արի մարդը մի բաժակ խմենք, ռիսկը թափենք։ Այդ հաջողությունների կենացը։ Բայց քեզով ասեց, որ ես ուզում եմ խմել։ Գուկջան, ես ինչ ես անում։ Աղբեր, չես ուզում խմես, մի խմի, խես ես բաներ անում։ Աղբորպես գնաս տեղից։ Դու գիտես։ Բայց նեղացել ես պապայից։ Ինչի՞ համար։ Որոշ ուշ եմ գալի։ Ոչինչ, ձեր ջան։ Արի։ Ուզում ես էլի վազես։ Որպես պապան իրա գործերը վերջացնում, միշտ արդեն իրար հետ ենք ուզում ես։
գալու եմ, քեզ տեղից տանելու եմ ու մենք միշտ միասին ենք մնալու, հասկացա՞ր։ Վարպետների մոտ է մեքենա ստարել, բայց ոչ մեկ մի ճիշտ բան չասեց։ Ես քեզ դասել եմ, որ մյուս անգամ մի անգամից ինձ մոտ վերես։ Հիմա խոստովան եմ։ Ապա, ապա։ Ես գիտեի, որ դու մեքենաների վերանորոգմամբ ես զբաղվում, բայց քանի որ քեզ բոլորը որպես մոդել են ճանաչում, չէի սպասում, որ քո ձեռքերը կարող են սև գործեր անել։ Մետ մայքես կտաս։ Հմ։ Ասում եմ, մետ մայքես կտաս։ Չես պատկերացնում ինչ լավ անցավ ամեն ինչ։ Էրիկը բարձր մակարդակում ամեն ինչ կազմակերպեց։ Պատկերացնում ես, արդեն հաջորդ ֆիլմի մասին ա մտածում։ Գիտես ում տեսա։ Գուշակիր։ Կոնկերներից էր։ Վիկտորին հիշում ես։ Շատ է փոխվել Վիկտորը։ Լիլիան էլ քուր է Վիկտորի։ Ասում են շատ հայտնի փաստաբան է դարել քաղաքում։ Երևի եղբոր բիզնեսներն է պաշտպանում։ Լիլիան էստեղ է։ Չէ, նոր դուրս եկա։ Չի ասաց երբ կգա։ Չգիտեմ։ Խմելու բան ունեք էստեղ։ Լիլիան չի ընդունում, ենք խմիշտը։ Ճիշտ է։ Մի հատ սուրճ կպատրաստես ինձ։ Նահաջան լավ օֆիս։ Բարև ձեզ, շատ լավ, ես հիմա կասեմ ձեզ կզանգարեն, խնդրեմ, համեցեք։
դժվար է։ Չէի սպասում, կեզ մեր մոտ տեսնեմ, երեկ պիտի գայիր։ Երեկ մի քիչ խառն է, ճիշտ ասած։ Հա, իմացա, Լարայի հետ խոսեցի, Փառք Աստծո, որ Միլայի հետ ամեն ինչ կարգին է։ Ռոդան, ծանոթացիր։ Մենք արդեն ծանոթ ենք։ Հետաքրքիր է, ինչպես։ Ռեստորանում միամիտ հանդիպեցինք։ Մեգին է ծանոթացրել մեզ։ Հիանալի է, Վիկտորը իմ եղբայրն է։ Շատ ուրախ։ Պատկերացնում ես առանց պրոբլեմի տեղ ասա։ Հա, հաստատ պետք է նշել, թե չէ մի շաբաթ տանջեց, ներվահանգույցներս էլ հետը։ Լավ, պայմանավորվեցինք։ Ոնց հասկանում, գործով ես եկել ստեղ։ Խոսեք, շփվեք, չխանգարեմ ձեզ։ Աշխատողիդ կասես, կոֆեն շատ հանգով էր։ Ինչով օգնեմ ձեզ, Ռոլանդ։ Ես ուզում եմ կեցության հարցերը լուծել։ Չեմ ուզում ես տղան օրինական ունել։ Շատ լավ, խնդիր չկա։ Ուղղակի ես այսօր պայմանավորվածություններ ունեմ, ստիպած պիտի լինենք վաղը հանդիպել։ Հարմար կլինի։ Դե, երևի։ Վաղը Լանչից հետո։ Շատ լավ։ Շատ լավ։ Կբարևեք Արմինային։ Անպայման։ Ստեսցու։ Վիկտոր։ Դու ինձ հակառակ ես ապրում։ Ինչի՞ ինձ մենակ թողեցիր նրա հետ։ Լիլիա վերջում է պանիկայիդ, մետ տղան ոչ կծում է, ոչ էլ են աշխարից համբարձված եղբայրը տա։ Ես ոնց ես խոսում։ Հանգստացի մի հատ, ինչ էր ուզում։ Ուզում են էմիգրացիայի հարցերով զբաղվենք։ Դու ինչ ասեցիր, ինչի տենց արագ գնաց։ Լավ է չասեցիր, ինչի սուրճի չհրավիրեցի։ Կարելի է ճաշի հրավիրել իրան։ Հիմա ինչ ես մտածել։ Դեռ չգիտեմ։ Ուղղակի ուզում եմ իմանամ, ով այդ լակոտը։ Դե իհարկե, քեզ համար բոլորը լակոտը։ Գիտես ինչ, էնպես արա, որ ես այդ տղային ընդհանրապես չտեսնեմ, որ աչքիս չերևա։ Պայմաններ ստեղծի, որ գնա մեր քաղաքից, ու եթե դու չանես, ես կանեմ։ Հասկացի, ես չեմ կարողանում ֆիզիկապես տանել նրա ներկայությունը, չեմ կարողանում ինձ տիրապետել։ Մտքովդ անգամ նման բան չանցնի, Լիլիա։ Դու ունես կանես, որ այդ տղան ընդհանրապես ես երկրում օրենքի հետ կապված խնդիր չունենա, հասկացար։ Ինչի՞։ Ես ասեցի այն, ինչ պիտի ասեի, Լիլիա։ Բաղի, ես քեզ կտանեմ դպրոց։ Բա քույրիկը, քույրիկին ո՞վ է նայելու։ Քույրիկի մասին դու մի անհանգստացի, քույրիկը արդեն լավ է, հիմա կարևորը քո դասերն են։ Դասի գնալ ինչս է պետք։ Մեկը գնում եմ ու էլի պիտի բանկից լյոն վերցնեմ, որ մի բան առնեմ։ Ուզի ես ասեմ։ Ինչ ես խնդում, Ամերիկայում էտենց է, բոլորը բիլ են ուտում, աղկատես ու հարուստես։ Պատկերացրա Հայաստանում էլ էտենց։ Բա էլ ինչի սովորեմ։ Դե որ կարանաս, էտ դուք ասաց ինչ էր ասում, հա բիլերը փակես։ Հասկանում ես, ապեր, կապ չունի, որտեղ ես աշխատում, ինչու ես աշխատում, կապ ունի, ինչքան փող ես աշխատում։ Չէ, տեղը շատ կարևոր է։ Հա, ու մեկ էլ ուսումը։ Երևի ուզում էիր ասել խելքը։ Թեկուզ, ու այդ խելքը կարդալուց է լինում։ Ինչքան շատ կարդաս, այդքան շատ խելք կունենաս։ Հիմա ուզում ես ինձ ասես, որ դու խելք չունես։ Էդ
Ինչից վերցրեցիր որ? Ինչ եկել ես, ես քեզ կարդալուց չեմ տեսել։ Դե ես դպրոցում էի կարդում։ Չհավոզեցիր, որ մեծանով կգնամ Նյու Յորք, չայնիզների համար ռեստորան կբացեմ։ Ինչո՞ւ սա պետք կարդալը։ Մենակ չայնիզների համար, հա։ Որովհետև ես կարդացել եմ, որ Նյու Յորքում մի քանի տարի հետո մենակ չայնիզան լինելու։ Բանդեղը ապրող չայնիզները պիտի հաց ուտեն, ու իրանց սոված չեք թողնելու։ Փաստորեն դու կարդում ես, հա։ Չէ։ Բռնվեցիր։ Դե դա լուրջ կարդալ չի։ Լավ, ես հասկացա։ Փաստորեն մեծ գործեր ունենք անելու Ամերիկայում։ Վաղը երկուսով դասից հետո գնում են գրախանութ։ Գրախանութ։ Ինչի՞ ես զարմանում, որ այդ գլենդելում կարդացող հայր չեն ապրում։ Չէ։ Ուրեմն դու կլինես առաջինը։ Լավ, որ քո հետեմ կգամ, ինչ լավա, որ դու եկար։ Դե դու քնի, ես էլ գնամ այդ թղածդ գաթանուտամ, քանի չի փչացել։ Հայկական գաթանու լավաշը չեմ փչանում, եթե լավ թեմպրեչուրի տակ պայես, չեմ փչանամ։ Էդ էլ ես կարդացել։ Լավ, հերիք, այսօր էլ մի կարդա, մնացածը վաղը, լավ։ Երեխու տխածքը արդեն շատ համով էր։ Միլան որ իմանա շատ կուրախանա։ Իսկ քո գործերից ի՞նչ կա։ Իմ գործերից հետո կխոսենք։ Հիմա ուզում եմ քեզ լսել։ Ինչ ես ուզում ասեմ։ Դու տենց էլ չասացիր։ Էդ ի՞նչ եղավ այն օրը, որ տենց արագ դուրս եկար տնից։ Ես տանը մի քիչ գործեր ունեմ։ Նստի։ Շատ լավ, շատ լավ, վաղ եկեք, անպայման Ալջանը ստեղ կլինի, անպայման կփոխանցեմ, լավ։ Մեգի բարի երեկո։ Բարի Վիկտոր։ Կներես ավելի շուտ չկարողացա զանգահարել։ Ոնց է հիմա Ռոբերտի վիճակը։ Ասեցի լավ չէր զգում իրան։ Շնորհակալություն, համեմատաբար ավելի լավ է բժիշկը եկավ, սրսկեց, որ հանգիստ քնի։ Դե ես մտածեցի գամ ինչ որ մի բանով օգնեմ, բայց գիտեմ որ իրան լավ չի զգում, որ այդ վիճակով իրան տեսնում ենք։ Ինչ որ բանի կարիք ունի։ Ճիշտ ես մտածել։ Ռոբերտը հիմա այդքան էլ ուրախ չի հյուրերի համար։ Ափսոս, առաջ մենակ ընկերների հետ էր սեղան նստում։ Շատ եմ ցավում, որ այդ դեպքը պատահեց Ռոբերտի հետ։ Անպայման խնդրում եմ ինձ տեղյակ պահի, եթե ինչ-որ մի բանի կարիք զգացվի։ Չէ, Վիկտոր, ոչինչի կարիք չունեմ, շնորհակալություն։ Դե գումար, բժիշկ, խնամակալ, ինչ-որ մի բանով եթե կարողանամ պետք լինեմ։ Վիկտոր, Ռոբերտը աղքատ մարդ չի եղել, ես էլ աշխատում եմ։ Այնպես որ իրոք ոչինչի կարիք չունեմ, բայց եթե ինչ որ հարց լինի, անպայման քեզ իմաց կտամ։ Անպայման, առանց վարանելու Մեգի։ Ա, կներես, անցյալ անգամ մոռացա շնորհակալություն հայտնեմ։ Չհասկացա, ինչի համար։ Թե ռեստորանի գումարը փակելու համար։ Մեգի, ես իհարկե Էրիկը իրա մի քիչ վատ զգաց, բայց ես էլ հոգես ճանաչում եմ։ Այնպես որ իրան ասեցի, որ չանհանգստանա։ Մեգի։ Ահա։ Մեգի, ես հաշիվ չեմ փակել ռեստորանում։
ավելի շուտ չկարողացա գալ։ Ո՞նց էր Ռոբերտը։ Համեմատաբար ավելի լավ։ Ես հասկացա, սկսեց որ հանգիստ քնի։ Դες ինչ եմ գրել քո համար։ Ես էս սոված մեղմակը կերակրես ինձ։ Արի, արի, ո՞նց է լինի հաց ու պանիր կունենան։ Ավելի պետք է չի։ Արմինա, ես գիտեմ, որ սկզբից քո համար շատ դժվար է եղել։ Մենակ աղջիկ օտար երկրում, փոքր քրոջ հետ։ Բայց ինձ էլ հասկացի։ Դու չես պատկերացնի, թե դեսպանատուն ինձ քանի անգամ ամերժա։ Ես ամեն օր աղոթում եմ ձեր համար Հայաստանում, որ ձեր հետ ոչինչ չպատահի, մինչև գամ հասնեմ ձեզ։ Գիտեմ, ապեր։ Գիտեմ, որ քո համար էլ է շատ դժվար եղել։ Ես հենց Միլայի հետ էի ու իմ ամենադժվար պահերին Միլանին ուժ տվել։ Ես մեր տանն եմ եղել, մամայի հետ եմ եղել։ Ամեն անգամ վատ պահերին գնում էի գերեզմաններ ու մամայից օգնություն էի խնդրում։ Իսկ դու մենակ ես եղել։ Ես ուզում եմ ամեն ինչ իմանալ, Արմինա։ Ինչ իմանաս։ Սովորական էմիգրանտի բախտ, ոչ մի հետաքրքիր բան չկա։ Արմին ձեր միտը քեզ։ Ես գիտեմ, դու ուժեղ մարդ ես, պատասխանատու մարդ ես, ու քո պրոբլեմների մասին ոչ մեկի հետ չես կիսվում։ Բայց հիմա ես եկել եմ ու քո կողքին եմ, ու քո հետ կապված ամեն ինչ, ինչը որ քեզ անհանգստացնում է, իմ հետ կարաս կիսվես։ Գործի տեղափաստաթղթեր կային, պիտի հանձնեմ։ Ինձ նայ, Արմինա։ Քո հետ եմ, Արմինա, չես լսում։ Այդ ո՞նց ես իմանում որ։ Դե ես գործը մեջ եմ, ոչ իմանամ։ Դու ես ասա, գնանք Թինայից թե։ Դու վարաշի։ Ես, այդ արդեն լավ է որ վստահում ես։ Արտուր, ես քեզ առհասարակ վստահում եմ։ Ճաշելու հարցը կվստահեմ ու կվստահեմ։ Ուրեմն գնացինք վերանդա։ Գնացինք։ Ես գիտեի որ Լարան քեզ օգնում է։ Լարան ավելին է արել, քան դու պատկերացնում ես։ Օ, Լարան չէր կարող մեզ հավերժ պահել։ Ժամանակն էր եկել, որ ես ինչ-որ աշխատանք գտնեի ու մենք առանձնանայինք։ Որոշեցի, որ ամենահարմար աշխատանքը ոստիկանություն մտնելն է։ Հիշում ես դպրոցում ռազմագիտության դասերի ժամանակ գնում էինք կրակելու։ Հա, հիշում եմ։ Ես մեր դասարանում ամենադիպուկն էի կրակում։ Ու կապիտան Վարդանյանը ասում էր, որ ես լավ դիպուկահար կլինեմ։ Վարդանյանն է, ում չէր ալարում տանում էր դիպուկահար դառնալու։ Մի ծիծաղի, հենց նրա խոսքերն էին, որ որոշիչ եղան իմ համար։ Ու ինչ էր ասել Բիձուկը։ Որ յուրաքանչյուր հայ աղջիկ պիտի զենք գրել իմանա, որովհետև մեր թշնամին կին ու մանուկ չի ճանաչում։ Իհարկե հայ տղամարդն էլ պիտի թույլ չտա, որ կինը օգտագործի այդ զենքը։ Արմին, մի քիչ պարզ կխոսաս։ Ավելին ո՞նց ասեմ, ապեր։ Ես մտա ոստիկանական համակարգ, որպեսզի էլ ոչ ոք չկարողանա իմ հարազատներին վնասել։ Հույսդ կորցրել էիր, որ գալու եմ հասնեմ ձեզ։ Չէ, Ռոլանդ, ես այդպես չէի մտածում։ Ես հավատում էի, որ դու կգաս։ Բայց ես պիտի պատրաստ լինեի, որովհետև մաման պատրաստ չէր։ Մաման հավատում էր պապային, բայց դու ինքդ տեսար, թե ինչ եղավ։ Ոստիկան դառնալով դու քո կյանքն ես վտանգել, ոչ թե մեզ ես օգնել։ Այս անգամ սենց ստացվեց, բայց մի բանում դու ճիշտ ես։ Ես փրկում եմ հազարավոր մարդկանց կյանքեր, ծերփակալում եմ հանցագործներին, բայց իմ սիրած մարդուն ես չկարողացա օգնել։ Արսենն իմ կյանքում հայտնվեց հենց այն ժամանակ, երբ ես օգնության կարիքն ունեի։ Ու ես մոլորված քայլում էի հենց նույն կամրջով, որտեղից անցնում էր այդ նույն տղան։
Ես ինքնասպան չէի ուզում լինել։ Ես երբեք Միլային մենակ չէի թողի։ Ուղղակի այդ շրջանում ամեն ինչ ծախողվում էր իմ համար։ Ու ես էլ չհասկացա, թե ոնց իր հետ խոսքի բռնվեցի։ Սկզբից մենք շփվում էինք որպես ընկերներ։ Ես իրանից քո կարոտն էի առնում։ Ինքը ամեն օր իմ հետ էր, ինչ խնդիր ունենում է իմ կողքիներ, ու ես էլ չհասկացա, թե ոնց սկսեցինք իրար սիրել։ Դու Միլային թողել էր տանը ու գնացել էր ընկերոջը տեսնելու։ Բայց ինչի միջ այմա ծանոթ չեմ հետը։ Կամ էտիշ տղա է, որ գիտի, որ աղբերը Հայաստանից եկել է ու չի գալի հետը ծանոթանա։ Լիրոք չեմ դիմանում։ Այսօր էլ եկել էր։ Ուզում էր արի միասին գնանք իր մոտ։ Լար Կարենն էլ է տանջվում։ Ես գնացել էի գերեզման։ Չհասկացա։ Արսենը մահացել է։ Ինչից է մահացել։ Լսի, բայց դու մի տեսակ ինչ անհետաքրքիր մեկն ես, ինչ ես ինձանից ուզում, կամ քեզով թույլ տվեց, որ նստես։ Լիլի, մեծ աղջիկ ես, չգիտես թողեն ինչ եմ ուզում աղջիկը լինակ։ Ես ինձ մեղավոր էի զգում հլա, անգամ ոստիկան դառնալուց հետո ես անզոր էի ինչ-որ մի բան անել։ Լիլա։